Հայկական առաջին պետ թատրոնից մինչև ազգային ակադեմիական մայր թատրոն Սունդուկյան թատրոնը տարին դիմավորում է 100-ամյա փառաբանց պատմության հաճելի վերով եւ պատասխանատվությամբ։ Նոր թատերական տարվա ստեղծագործական ծրագրերն ու նախաձեռնությունները շատ են, բայց տարվա այցեքարտը հոբելյանական ծրագրերն են։ Փաստացի մենք արդեն ունենք պետական թատրոն, որը 100-երորդ տարին անընդմեջ ուրեմն իր դռներն է բացում հանդիսատեսի առաջ։ Սա ազգային հարստություն է, անխոս։ Առաջիկայում թատրոնը հանդես կգա նոր առաջնախաղով հոբելյանական տարվա գլխավոր ներկայացմամբ։ Հանդիսատեսի դատին հանձնելով Բրեխտի Արտուրո Ուի կարիերան Արմեն Էլբակյանի բեմադրությամբ, թատրոնի տնօրենի գնահատմամբ այս ներկայացումն իր ձևաչափով ու ծավալով լիովին նոր խոսք է թատրոնի պատմության մեջ։ Եվս մեկ պրեմիերա կոկարաչայի նորամուտը կլինի փոքր բեմում։ 2022-ը նաև հյուրախաղային ակտիվ տարի կլինի։ Այժմ արդեն սկսվել են բանակցությունները հայտնի փառատոների կազմակերպ պիչների հետ։ Այս պահին 3 փառատոնների հետ բանակցում ենք, գումարած դրան նաև իհարկե այլ բաներ էլ կան, որոնց փակագծերը դեռ չեմ կարող բացել։ Արդեն ունենք Բիալիստոկից հրավեր, այս պահին բանակցում ենք Շվեդիայի հետ, բանակցում ենք Հունաստանի հետ, underground ուրեմն այսպես փառատոն կա։ Իսկ նախորդ 2021-ի ստեղծագործական տարին չափազանց հաջողված է համարում Վարդան Մկրտչյանը։ Թատերաշրջանի նորույթներից էին Սարա Ռուհուլի Էվրիդիկեն Ջոն Բլոնդերի բեմադրությամբ, իսկ Դավիթ Հակոբյանը ներկայացրեց Շարլոտա Ջոնսի Իշամեղվի իր ռեժիսորական մեկնաբանությունը։ Մայր թատրոնը Լիլի Էլբակյանի դեկամերոնով մեծ հաջողությամբ ներկայացավ Ռումինիայի Սիբիուի և Լեհաստանի Բիալիստոկի միջազգային թատերական փառատոններում, և նախորդ տարվա մեծ հաջողություններից մեկն էլ թատրոնի շենքի բարեկարգումներ, որի արդյունքում ամբողջությամբ փոխվեցին շենքի ջերուցման համակարգը, սանհանգույցները, դիմահարդարման սենյակներն ու ստեղծվեց նոր զգեստապահարան։ Տնօրենի գնահատմամբ արվել է ամենը, որ հոբելյանական տարին դիմավորեն պատշաճ շենքային պայմաններում։ Նունե Ալեքսանյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։